بار تنگه اشخر سو کن کز یک گف بو خلو ای سو غین ته ته بو هرچه بای سیر ته سو جه پترسته میشت بای کارلو ای موکی نزد ترچومه جخرومه Kanyes pai pai elem pa helem kakhni kezim sardom komasi mishtera selem spaselem kamaste artu pahutumen yerasan kes katarish ter khatrumen Can, bir kat. Artan günler ucağımın aklına. Kınar et vursan stats fes. Yesil çeyi uzun bayt. Uriş çar çıka. Papuğa ki men karo gayn kuriş ban matatsel. Petk çeres kan harak neman ve uğraşım kayatsnel. Ես էլ քո տարիքում տենց էի մտածում։ Ծնող կդառնաս, ինձ կհասկանաս։ Ես չեմ ուզում գյուղից գնամ։ Ես էլ կուզեի գյուղում մնալ։ Բայց դու ես գյուղում ապագա տեսնում ես։ Ոչ գործ կա, ոչ բան կա։ Գյուղի կեսը վարկերի տակ ճկրում է։ Մի խոսքով, կարծում եմ ճիշտը դա է, պիտի գնանք։ Գնամ, մի գործ կճարեմ, կաշխատեմ, մի երկու ամսից կգաս, միասին կապրենք, ենտեղ էլ կիրականացնես քո երազանքը, կերքես Ալապուգա ճյուղայի հետ, միլիոն ալի խրոս։ Պապի, մի երազանքը Պուգա ճյուղայի հետ երկելը չի, ուղակի երկելն է։ Իսկ դրա համար պետք չի հասնել Ռուսաստան։ Դե լավ, չես ուզում կգաս, մարդավարի կապրենք, ոչ թե սենց։ Ուղղակի պետք չէր տունը վաճառել։ Ես այնքան հիշողություններ ունեմ ես տան հետ կապված։ Ես տանը ես մամային եմ հիշում։ Բալես, ես էլ ես տան հետ կապված շատ լավ հուշեր ունեմ։ Բայց ինչ անենք, այդ պարտքերը ոնց էինք փակելու, եթե տունը չվաճառեինք։ Հետո մի երկու կոպեկ էր պետք, չէ որ տոմս առնեի, դու Երևան ես գնում, գրպանումդ փող չլինի։ Լսի, մի քանի օր Անուշի տանը կապրես, մինչև ես քեզ կանչեմ ինձ մոտ։ Չէ պապ, խնդրում եմ, չեմ ուզում Անուշը ինձ տուն գնա։ Խնդրում եմ, պապ։ Նարե, վերջ դուր, Անուշը քո քույրն է, ուրիշ քույր ու եղբայր չունես ես աշխարհում, ես պահին, որ մենք մեկս մյուսից չօգնենք էլ, ինչի համար ենք իրար պետք։ Վերկաց գնանք արդեն, մեքենան արդեն Բաքում է, արի։ Thank you.
վայելում։ Ես էլ չեմ դիմանում սենց, էլ չեմ կարում սենց ապրեմ։ Ինչ ես ուզում, ձենց գծին ինչ ես ուզում։ Քանի անգամ եմ ասել երեխուս մոտ վրես չգոռաս, քանի անգամ եմ ասել, այ իստերի, հը, ես ինչ մեղավոր եմ, որ դու ֆանտազիոր ես, հիմա մտքովդ ամեն անցածի համար պիտի պատասխան տամ ես։ Ուզում ես ասես, որ դու անմեղ հավատարիմ ամուսին ես, ու ես սենց պարտություններ եմ սարքում, անիմաստ տեղը խանդում եմ, հա, դուր ես գալիս, ինչ տապակաս, հա, տունը տեղը, դու տելիքը, չորերը, ինչը, հա, ընկերուիներիցդ որ մեկն է քեզ դից լավ ապրում։ Ուշադրությունը տապակաս, ես քո համար մեկ եմ դարձել, դու անտարբեր ես իմ նկատմամբ, ու ես գիտեմ, որ դու դավաճանում ես ինձ, հա, ես գիտեմ, որ դու դավաճանում ես ինձ, բայց իմացի, ես մի օր քեզ կբռնացնեմ ու կսպանեմ, եղավ, ես քեզ կսպանեմ ու ինքնասպանեմ լինելու դրանից հետ։ Ֆինդ գնա լսի այդ ընկերուիներիդ, լսի բոլորին, լսի, կյանքդ հիասքանչ կլինի, լսի խելագար։ Տեսե երեխու համար մի բան չառանք, ինչ մարդ եմ ես, ես վերցրու մետ կանֆետ բան, տես էլ ինչ կա այդտեղ, տես ախանության։ Անուշ ջան, պապ ջան, եթե դեռ ճանապարհին եք կամ դուրս չեք եկել, մի եկեք էլի, խնդրում եմ, մեր տուն մի եկեք։ Ինչ է եղել, ձենը դողում է մի տեսակ։ Անուշ ջան, չկա պապ, ուղղակի Հրանտի հետ մի քիչ խնդիրներ ունեմ, չեմ ուզում Նարեն մեր տան ապրի, խնդրում եմ, մի եկեք էլի։ Բայց մենք արդեն ձեր բակում ենք։ Պատուհանից որ նայես կտեսնես։ Ներկան։ Հա։ Լավն է։ Հա։ Մատրիս վրա հաշվի քանի օքի։ 1 2 3 Հրանտը ուր է, տանը, չի։ Տաննա։ Երևի քնովը անցել։ Աննի ինչ որ բանա պատահել։ Չէ Նարե ջան, ամեն ինչ նորմալ է։ Յա։ Բարևաներ ջան։ Պապայի բարև ենք։ Բարև Նարեն ջան։ Բարև Նարե ջան։ Նարեն լավ մեծացել է, մեծ աղջիկ է դարձել։ Հա, մեծացել է իմ հրաշք աղջիկ։ Նստեք, Աներ ջան, նստեք։ Պապա։ Ո՞նց եք, ո՞նց տեղ հասակ։ Լավ, փառք Աստծո։ Հրանտ, դե գիտես Մոսկվա եմ գնում գործերով, հեռախոսով քեզ ասել եմ, կլինի Նարեն մի որոշ ժամանակ ձեր հետ մնա, հետո ես Մոսկվա կկանչեմ։ Պապայի գործերը լավանան, քեզ կկանչի իր մոտ, հմ։ Չէ Անուշ, ես չեմ ուզում գնամ, ուզում եմ այստեղ մնամ, այստեղ այնքան երազանքներ ունեմ։ Երազանքներ Նարե, հա, մոռացել էի, դու ուզում էիր երգչուհի դառնալ, լսի, դու նույնիսկ շրթներքի փող չունես, ուր մնաց երգչուհի։
Ինչ ես աղջիկա երազանքի վրա քարկցում։ Ինքը երկչույի դառնալու բոլոր շանսերն ունի։ Տվյալներ ունի, բայց նա պետքա ամուսնանա ու երեխաներ ունենա։ Իմիջայլոց երեխաս վաղուց մանկապարտեզում է, կարող ենք գնալ։ Գնացում։ Գնացինք։ Բախտը իմ քո սիրուց ինձ զրկել է շատ վաղուց, քեզ իմ սրտում պահել եմ դրմանքում, առանց քեզ դժվար է կյանքն այս, բայց ես ամեն ժամ զգում եմ կողքիս կանգնած շողքդ իմ մամ։ Դու ես գրել մամայի մասին։ Հա, երազում եմ ես երգը ձայնագրեմ, հետո տեսա հոլովակ դկարեմ, որ մամայի հիշատակին նվիրեմ։ Շատ լավ երազանքա, իսկապես շատ լավ երազանքա, բայց դա մենակ երազանքա։ Քեզ իրականում գործ ա պետք, փող ա պետք, աշխատանք ա պետք։ Գիտեմ, Անուշ, ես արդեն կայքում հայտարարություն եմ տեղադրել, որ փնտրում եմ օֆիսային աշխատանք, դե համակարգչի վրա կամ օֆիսներում։ Լսիր, ինչ ստուդիա, ինչ համակարգիչ, դու կրթություն չունես, քեզ ոչ մի տեղ չեն վերցնի, քեզ ուրիշ գործ ա պետք, մի գուցե ուրիշ բան գրես։ Անուշ, բա ինչ գրեմ, հավաքարար, դայակ թե աման լվացող, հա։ Դե հա։ Նարե, Նարե, Նարե ջան, ես իջնում եմ խանութ ու շուտ կգամ, դու մենակ խնդրում եմ ապսեները կլվանաս։ Հա, իհարկե կլվանամ, լվանամ ու մի հատ տեղ կգնամ, արագ գամ։ Տեղ, ուր ես գնում, Նարե, դու ես քաղաքում ոչ մեկի չես ճանաչում։ Անուշ, հեղինեցության հիշում ես մեր հարևան։ Ահա, իր աղջիկը մերին լրատվական կայքում աշխատում, իր հետ եմ պայմանավորվել, այսօր պետք է հանդիպենք։ Դե ասա թող մի գործ էլ քեզ համար ճարի։ Սուր դուրերին գրկել ես, ու իմ դարձել ռուշը, մամ ջան քո գրկում տակ, ասես իմ է հրիշտակ, ինչում է իմ ծանում լսելով ոսկերը։ Շատ լավ ես երգում։ Շնորհակալ։ Շատ ես փոխվել, մեծացել ես, գեղեցկացել, մեջդ լիքը կյանք կա, ինչը չէ ասի քրոջդ մասին։ Հրան մի ասա էլի տենց բաներ խնդրում եմ։ Այստեղ հանգստացի, ոչ մի բան, քրոջը տոկնի, ապսեն ընկավ կոտրվեց, մատնել խորը ճղեց։ Նարե ջան, ապսե լվանալ չգիտես։ Անուշ, պատահաբար ստացվեց, կներես էլի։ Նարե, ուր ես գնում, ես քեզ կտանեմ։ Քո ինչ գործնա ուր ա գնում։ Հանգստացի, քուրը տա։ Ես
Սա ժամավոր, բերերիվ, բոլ չսա։ Հե, Հոպարճան, ոնց ես, գործը դուրը գալիս սա։ Վարք աստի, պարապությունից հո լավա։ Ես ինձ ոտարության մեջ չեմ զգում, սենց որ տեսնում, տղետք հայրեն է խոսում, դու ոնց էր տանել ինյան։ Մի նեղվի, հեսա մի կիչ փող կաշխատենք ու հետ կգնանք։ Ու կարող է գա լավ վախտերը սենց բրիգադով գնանք ու մեր երգիրը շենացնենք։ Աստված ձենդ լսի։ Տղեր, կեժամ, հեսա ցեմենտը գալու է։ Արագ, արագ ուտում ենք։ Կեժամ, զողում, ես որ սիրտս զույր եմ։ Ես էլ տայանից եմ։ Էլի քաղցը։ Դե բացի, բացի, արագը բացի մտնենք։ Ինչ արագ, նաճալի մերեսական արագ։ Չէ, մի բաժի միշտ դիանի ուրան։ Ոչ մի։ Ալա։ Նարե ջան։ Պապ ջան, ինչ լավ զանգեցիր, ո՞նց ես։ Լավ եմ, բալես։ Գործի եմ անցել արդեն։ Պապ ջան, իսկ թեթև գործա։ Խնդրում եմ, էլի նորմալ 26 ջրիկ ճաշեր կուտես։ Հա, ցավ տանեմ, հագիստ, հագիստ, իմ մասին մի մտածի։ Հիմա մաքուր ճաշարում նստած իմ համար հաց եմ ուտում։ Բորշ, ռուսական բորշ, շավելով։ Գործը էլ թեթև, ցանր գործ չի։ Ամեն ինչ լավ է, դու քեզնից պատմի, ո՞նց ես։ Պապ ջան, իմ մոտ ամեն ինչ լավ է։ Հիմա դուրս եմ եկել, որ ընկերուս Մերիի հետ հանդիպեմ։ Պապ ջան, շատ եմ կարոտում քեզ։ Հա, ես եմ։ Դաշյան, չես գալի մեր հետ։ Հիմա կգա։ Ես եղել Նար ջան, լավ հենա պատմի, տեսնեմ ոնց ես, ինչ նորություններ կան։ Դե առանձնապես հիմա ոչ մի բանով չեմ զբաղվում։ Հայտարարություն եմ տեղադրել աշխատանքի համար, սպասում եմ, որ զանգեն։ Բայց գիտես, ես երազում եմ երգչուհի դառնալու մասին։ Շատ համարցակ երազանք է Նար ջան, բայց գիտես, դրա համար ինչքան փող է պետք, շատ։ Չեմ կարծում, մեր կարևորը գործից լավ հասկացող պրոդյուսեր գտնեմ, ով ինձ կօգնի։ Այ միամիտ, այդ մենակ հոլիվուդյան ֆիլմերում ա տենց, մեր իրականությունը ուրիշ ա Նար։ Է, մեր, չէ, դու լրագրող ես, ես գիտեմ, որ դու ինձ կկարողանաս օգնես, խնդրում եմ, դու շատ մարդ ես ճանաչում, օգնի էլի ինձ այդ հարցում։ Ես կասեի սկսնակ լրագրող, բայց դա չմտածես, ինչ-որ բան կմտածենք։ Հիմա արի գիտես ինչ անենք, գնանք պաղպաղակ ուտենք։ Հա, արի։ Մորանում ես, որտեղ եմ աշխատում։ Մորանում ես, որ ընդեղ հազարավոր կանայք կան ու աղջիկներ, որ գնում եմ աշխատանքի, այս անտերը կախում եմ միտեղ, ռաբոչից եմ ակնում։ Ինչ ես ուզում, ինչ իմանամ, ում դու խոհոտնակպել։ Այդպես խափի ինձ, խափի, ինչքան կարաս խափի, խափի, ես սաղ կյանքս դրա մեջ եմ ապրել, ու դու քո ամբողջ կյանքում ինձ խափել ես։ Լսի, հերիքո, զրզվել եմ քեզնից, չեմ ուզում էլ տուն գամ։ Ինչի պիտի ուզես, որ, ինչի պիտի ուզես։ Գնա ավելի լավ կանանց աղջիկների մոտ, այդ դրա համար քին չես գալիս են։ Հերիքա։ Հերիքա, խանդի հողի վրա կռիվներ սարկես։ Հերիքա։ Ուզում ես բաժանվեն։ Երբեք։ Բաժանվեն։ Ես խնդրում եմ, երբեք։ Երբեք, հրանտ։ Իմ երեխան առանց հայր չպիտի մեծանա։ Մի գնա, խնդրում եմ, շատ եմ խնդրում։ Մի գնա, հրանտ, ես ինձ կմնասեմ։ Հրանտ։ Ան, ես չգիտեի, որ դու ընտանիքում նման խնդիրներ ունես։ Նա այս դավաճանումը, աչու ձախ։ Վաղուց գիտես։ Միշտ։ Միշտ իմացել եմ։ Ու ես գիտեմ, որ ինքը հոգնել այնձնից, իմ ընտանիքից, իմ երեխուց։ Ինձ բոլորն են ասում, որ ինքը ամբողջ օր ուրիշ կանանց հետ է ֆրֆրում։ Չէ, Ան, լսի,
պետք չի բոլորին հավատալ։ Իրան գուցե նախանձից են ասում կամ խափում են, չգիտեմ։ Պետք չի բոլորին հավատալ։ Չգիտեմ, Նորե։ Ես մենակ մի բան գիտեմ։ Որ ես առանց իրա չեմ կարող ապրել ու չեմ ուզում։ Նորե։ Ուր է ինքը հիմա։ Ուր գնաց։ Ուր գնաց, Նորե։ Ես հենց հիմա ինձ պատուհանից դուրս կշպրտեմ։ Ան, Ան ջան, ինչ ես խոսում, հանգստացի Համետ, խնդրում, հանգստաց, դու փոքր բալիկ ունես, դու պետք իրա մասին մտածես, դու սպասի, ես էսա կգնամ, իրան կկանչեմ, հա, հա, կգնամ, կկանչեմ, մենակ, ես քուրը տա ուղարկել։ Ինչ ես Անուշին տանջում, ախր ինքը քեզ շատ ա սիրում։ Անուշը ինչ գիտի, թե տղամարդուն ինչ սերա պետք։ Հրանտ, Անուշը ասեց, որ եթե չգնաս, ինքը իրան պատուհանից կգցի, հասկանում ես։ Տեսնում ես, որ շանտաժով ա ուզում սիրված լինել։ Ախր այդ շանտաժ չի, ինքը իսկապես սիրում ա քեզ։ Իսկ դու ես ինչ? Դու ուզում ես, չէ՞, որ տուն վերադառնամ, դրա համար ես եկել։ Հա, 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 ուզում եմ, խնդրում եմ, արագացրու, արի։ Քո ցանկությունն ինձ համար օրենք է, Անուշիկ Նարե։ Ուրիշ երկ եմ միացնում, սպասում։ Ատուլևքի խմուրի ձեզ վիտեր։ Լավ չի։ Բայց ինչի լավը չի։ Ինչի կասես։ Ինչ երկ միացնում չես հավանում։ Շնորհակալ եմ, Նարեջան, մենք հաշտվեցինք։ Ասա, որը երկենք, որ միասին երկենք։ Ոտքերով խաչերենք էլի գնում են գնում, երկիշերը եւ ցերեկը այս օտար երկրում, եղանակը խանգարում է, գնում եմ գնում։ Դենա վերջացրեք այդ չկայացած երկիչներ, գնացինք մանկապարտեզ, արագացրու, արի։ Անուշ, կլինի երեխուն ես մանկապարտեզ տանեմ։ Չէ, Նարե ջան, չլինի, որովհետև մանկապարտեզից հետո պետք է շտապ գնամ աշխատանքի։ Դու այսօր ինչ պլաններ ունես։ Ես պետք է գնամ գործակալություն, որովհետև ինձ զանգեցին, ասեցին, որ մի քանի գործ ինձ պետք է առաջարկեմ։ Շատ լավ։ Բայց իմացի, որ այս քաղաքում խափայություններ շատ են լինում։ Տենց վստահ մի խոսի, զգուշ կլինես, լավ։ Լավ։ Գնացինք։ Գնա, գնա, գնա։ Նարե, Նարե, տանը մարդ չկա, դուրս արի, բան ունեմ հետդ խոսելու։ Հրանտ, հանգիստ թողեց, խնդրում եմ։ Ասում եմ դուրս արի։ Հրանտ, ինչ ես անում։ Դուրս արի։ Ասիմը դուրս կգա։ Նարե, Սանում ճիշտ չեմ տարբերում, Նարե։ Բաց չու։ Նարե, ես ուզում դու իմ հողքին լինես։ Դու ուզում ես, չէ՞, որ այդ երջանիկ լինի։ Ուզում ես, չէ՞։ Նարե, լսի, ուզում ես, չէ՞, որ այդ երջանիկ լինի։ Դիտի իմ հետ լինես, Նարե։ Գնա, գնա սերեց,
Գնա, ասում, գնա! Եղել ինչ ես լացում։ Ոչ մի բան, ուղղակի ջուրը տաք էր, ճնշում ասանք։ Նարեն, մի րոպե։ Ըստի։ Նարե, ինձ կասես ինչ ա եղել։ Խնդրում եմ, ասա ես ինչ կարմիրներ են, հա Նար։ Ամուր բաց թող, ոչ մի բան չի եղել, ես արդեն ասաց։ Նարե, սուտ ես խոսում։ Նարե, խոսի, խնդրում եմ, ասա։ Ինչ ասեմ, ինչ ասեմ, ասեմ, որ քեզ ածկաս, չէ որ դու հրանտիցդ բացի ոչ մեկին ես կյանքում չես տեսնում։ Հարցակ վրա, քո վրա, Անուշ, կվել ես, կվել ես, սուտ ես խոսում, դու հենց իմա սուտ ես խոսում, Նարե։ Եկաս չեկաց սիլիբիլի ես անում ամուսնուս հետ, հա? Տունս ես ուզում քանդես, Նարե։ Ամուշ, ինչ ես, ինչ ես խոսում։ Ինչ եմ խոսում, ինչ ես ուզում Հրանտից, ինչ եք բոլորդ կպել այդ մարդուց, ինչ եք ուզում, Նարե։ Ինչ ես ուզում կասես ինձ Հրանտը քեզ ինչ արել, ես ինչ ա վիճակըդ, Նարե, ես ինչ վիճակա։ Ладно, давай сейчас перекрестим, через 5 минут перекрестим. Դու պատասխան ես տալու ես ամեն ինչի համար, լսում ես? Ու եթե ես հանկարծ իմացա, որ մեղավորը դու ես, ինձնից չփոշմանես, Նարե աղջիկ, դու ինձնից չփոշմանես. Ճիշտ ասա, դու Նարեին ուզեցել ես բռնաբար ես, հա? Աղջիկ, դու վերջնականապես գժվել ես, հա? Հա, Նար ջան, ես մի տեսակ հովան չի պատահել։ Պատահել ամեր ուղակի, հիմա չեմ կարող երկար խոսել, դու կարող ես ինձ համար բնակարան գտնել վարձով, մենակ շատ էժան։ Հենց հիմա? Նար, բայց սենց արագ չեն կարա տուն գտնենք, այդքան էլ հեշտ չի։ Բայց ինչ մեր դրսում եմ մնացել։ Նար ջան, Միրոնով ավար քեզ օգնում ա։ Միրոն Անուշենց բակի խանութի աշխատողն է։ Դե որ տեսավ, դրսում եմ մնացել, առաջարկեց տատիկի տանն ապրեմ, ես էլ համաձայնվեցի։ Լավ դե։ Լսի, հիմա նստում ես ընդեղ ու նվագում ես, լավ։ Մեր չէ, ամուտ հա, խնդրում եմ։ Նարի, ի՞նչ նա ամուտ, արագացրա։ Արի։ Մանջան քո գրկում տա, ասես ամեղ հրիշտակ, ննջում էի մեծանում լսելով, խոսքերը չի տա։ Հաբից։ Ապը մեր վերջ չեկել է, դրանք մեր հայաթը լրված են։ Ես տեսել եմ տատին հետ բանալին պահմայրը խաղաթի գրպանում։ Խնդրում եմ քեզ, քուրս, իմ միակ հույսը դու ես, աղաչում եմ։ Ինքնա գլուխի մեկնա, հեռախոսնել անջատած ա։ Լսի, դու ինձ մի ասա, թե Նարեն ինչ ձևի ա։ Ես շատ լավ եմ ճանաչում, ի՞նչ կա, քեզ էլ եմ շատ լավ ճանաչում։
Ես ես արել, որ գնացել է երեխ ընտնից։ Շատ ուրախ եմ նարե ջան, իսկ ես ինչով կարող եմ քեզ օգնել։ Ես գիտեի, որ դուք ինձ կօգնեք։ Գիտեք, ես երգ եմ գրել։ Ուզում եմ, որ այդ երգը տեսահոլովակ ունենա։ Ուզում եմ, որ հեռուստաալիքներով ցույց տան այդ տեսահոլովակը, ուզում եմ, որ ռադիոալիքներով հնչեցնեն։ Դուք ի՞նչ ա եղել։ Դուք եք Նարեն։ Այո, ես եմ։ Ուրեմն հետևեք մեզ, գնալու ենք ոստիկանության բաժանում։